Կապանի համար 3 միջնակարգ դպրոցի դասասենյակներից մեկն այսուհետև կգրի ապրիլյան քառորյա պատերազմի հերոս Նորայր Գասպարյանի անունը։ Դպրոցում, որտեղ սովորել է Նորայրը, նրա իրերն են, պարգևները, ինչպես նաև հետմահու շնորհված մեդալները։ Դասասենյակը բացվել է Նորայրի մայրիկի Նունեի մասնակցությամբ։ Դպրոցի պատերի ներսում է սովորել, հասակարել և որպես քաղաքացի ձևավորվել ապրիլյան քառորյա պատերազմի հերոս, սերժանտ, տանկի հրամանատար Նորիկ Ժորայի Գասպարյանը։ Ժպտերեսեր, բարի, ընկերամոտ, կարգապահ ու պարտաճանաչ։ Դասերից հետո Նորիկը հաճախում էր պարի, և մի օր էլ պարզվեց, որ պարը նրա տարերքն է։ Դպրոցն ավարտելուց հետո Նորիկը մեկնեց հայոց բանակ, անձնվիրաբար ծառայելու իր ժողովրդին և պաշտպանելու իր հայրենիքի սահմանները։ Ավաղ, կարճ տևեց, նա չկարողացավ հասցնել ավարտին իր մարտական ծառայությունը։ Սակայն այս դպրոցի պատերի ներսում երկար տարիներ դեռ կհիշեն ու կխոսեն Նորիկի մասին։ Իսկ նրա պարը, տանկի շուրջ նրա պարը մարտի մեկնելուց առաջ թևեր կտա ու կվոգևորի հայ զինվորներին։ Նորիկը այս դասարանում է անցկացրել իր հայոց պատմության դասերը, բազում դասեր լսել, ոգեշնչվել և դաստիարակվել հայ հերոսների գործած սխրանքներով։ Փառք մեր հերոսներին, փառք Նորիկ Գասպարյանին։ Մենք խոնարհվում ենք ձեր առջև, սիրելի մամա։ Դպրոցի դահլիճում կազմակերպվել էր հիշատակի միջոցառում։ 5-րդ Բ դասարանի աշակերտները վերհիշել են 20-ամյա զինվորի մարտական ուղին, արտասանել ու երգել նրա հիշատակին։ Հայ զինվոր Նորիկ Գասպարյան, խոնարհվում ենք մենք քո առաջ, դու քո կյանքը մեզ զոհեցիր, մենք թշնամու զարկ տվեցիր, կռիվ տվիր ազգիդ համար, հարգանք ու փառք քեզ անհամար, դու միշտ կապրես մեր սրտերում, հանգստություն քո քաջ հոգում։ Քանի կյանքեր փրկել, բայց քո կյանքը մեզ ես բաշխել, մեզ պաշտպանել, սակայն անխիղճ մորդ աչքին արցունք թողել։ Քո խոստումը չես կատարել, մեզ սպասումը հավերժ թողել, կյանք չտեսած, կյանքդ կիսած, հիմա մի բուռ հող ես դարձ։ Նորայր Գասպարյանն այսուհետև միշտ ներկա կլինի այս դասարանում։ Նրա հավերժ հիշատակն ու մշտական ներկայությունը նպաստելու են իր կրտսեր ընկերների ճիշտ ու հայեցի դաստիարակությանը։ Այնպես է ստացվում, որ պետք է ունենա քաջը ու պետք է ունենա դասարանի անհրաժեշտ։ Այսօր մեր դասարանի անհրաժեշտությունը խորհուրդը այն է, որ պետք է անհրաժեշտ ունենալ դասարան, որը հավերժացնում, հավերժ փառք է տալիս, հիշեցնում ու սերունդներին է փոխանցում այն հայրենասիրությունը, այն ոգին, այն հպարտությունը, որ ունեցել է հայ ժողովուրդը հենց մեր կապանցին, կոնկրետ Նորիկ Գասպարյանը։ Այսօր ես շնորհավորում եմ մեր երեխաներին, մեր 5-րդ դասարանի երեխաներին այսօրվա կապարտությամբ այդ անունը կրելու կապարտությամբ ու ցանկանում եմ, որպեսզի նրանք փառքով կարողանան կրել այդ անունը։ Թող մարդիկ, ովքեր այսօր ընդունել են հայոց բանակը, երկրի սահմանները պաշտպանում, իսկ ցանկանում եմ յուրաքանչյուրը ոգևորող վերադառնա իր օջախը, իր հայրենիքը, իր բնորանը, որպեսզի այսօր մեր այսօրվանից պահանջ չտանան, և յուրաքանչյուրս այս պահին չտախարվեն։ Իհարկե Նունե ջան, զավակը հերոս է, յուրաքանչյուր մարդու բախտ չի, որ ասենք ինքը դառնում է հերոս, յուրաքանչյուր մարդու ճակատագիր չի, որ ինքը պատերազմի մասնակցում է և հերոսաբար իր կյանքը նվիրում է անուն հայրենիքին։ Չի մացվի, վաղը ինչ կլինի, ում է ինչ կկատարվի։ Ամեն դեպս Եկրապայի անունից, Եկրապայի նախագահի անունից, ազատամարտ կոմիտեի անունից, ես ևս մեկ անգամ շնորհավորում եմ այսօրվա պետի կապակցությանը։
Նորայրի մայրն իր հերոս որդու անունից 5-րդ Բ դասարանի աշակերտներին գրքույկներ բաժանեց, որտեղ նրանք հնարավորություն կունենան շարադրելու իրենց մտքերը հայրենասիրության ու առհասարակ մեր երկրի հերոսական պատմության մասին։ Միջոցառմանը ներկա ծնողներ կային, ովքեր իրենց երախտագիտությունը հայտնեցին Նորայրի մայրիկին հերոս որդի ծնելու և դաստիարակելու համար։ Հանցվի այս դասանին այդ ողջ արիությունը, խիզախությունը, համերը երեխաներն ու պես նման կարգի կաջարի լինել։ Շատ շնորհակալ եմ Նորայրից, որպեսզի հերոսության կարողացավ պահել իր հայրենիքի պատիվը, և շատ հպարտ ենք, որ մեր երեխաների դասանը անվանակոչվել է հենց իր անունով։ Նորոյն դեռ շատ մանկուց գիտեմ, ես շատ լավ, շատ ակտիվ, տաղանդավոր երեխա էր Նորոն։ Ցանկանանք, որ մեր երեխաները նույնպես նրա նման այդպես տաղանդավոր լինեն, բայց կցանկանան միաժամանակ, որ խաղաղություն լինի և բոլոր մայրերը գրկաբաց իրենց երեխաների ընդունեն։ Իսկ Նորայրի մոր սիրտը ցավում է ու դեռ կցավա, քանի բաբախում է։ Հերոսը չի մահանում, հերոսը անմահանում է, և ես հպարտ եմ, ես միշտ հպարտ եմ եղել իմ երեխայով, իմ Նորոյով։ Արցախյան գոյամարտում զոհված կապանցիներից 9 կապանի համար 3 դպրոցի շրջանավարտներ էին, նրանց նկարներն այսօր զարդարում են դպրոցի նախասրահը։ Յուրաքանչյուր ոք, աշակերտ թե ուսուցիչ, ներս մտնելուց ակամա խոնարհվում է։ Այդ նրանց ու հենց նրանց զինակից ընկերների շնորհիվ է, որ այսօր կանք, կա մեր հայրենիքը, մեր անկախությունը։